Գնեք Սանկերամիկա կամ լոգասենյակի կահույք և ստացեք նույն գումարի չափով ծորակն ընդամենը 1 դրամով։ Մանրամասները՝ idealsystem.am։ Պարոն Ալեքսանյան, Գյումրու դեպքերի հետ կապված ձեր արձագանքը կասեք։ Իհարկե կասեմ, տեղի ունեցավ այն, ինչը անխուսափելի էր, տեղի ունեցավ այն, ինչին մենք տարիներ շարունակ սովոր ենք եղել տեսնել սերժա-քոչարյանական ուժերի կատարմամբ։ Ուղղակի լափամանից կտրված մեկը վերադարձավ իր պատկերացմամբ լափամանի մոտ, լավ չհասկանալով, որ համայնքային կամ պետական բյուջեն այլևս լափաման չէ, այլ համայնքի ու պետության բնակիչների կյանքը բարելավելու համար ծառայող համընդհանուր գումարը։ Պարոն Ալեքսանյան, զարմանալի չէ ձեզ համար, այսինքն ձեզ համար զարմանալի չի լինի, բայց քաղաքացիների համար զարմանալի է կրկին անգամ, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է կոնկրետ Վարդան Ղուկասյանի մասով ինչ-որ մի բան ազգային ժողովի ամբիոնից, Ինչ-որ մի բան չէ, բայց հայտարարում է, որ պետք է հեռացնել, վերացնել ասպարեզից ավելի կոնկրետ, ու միանգամից ստացվում է այնպես, որ երկու շաբաթվա մեջ եւ բացահայտումներ են լինում, ձայնագրություններ են հրապարակվում իշխանական լրատվամիջոցում, շատ պատահական Իշխանական լրատվամիջոցում։ Այո, մեդիաներում են հրապարակվել։ Որը։ Ինչ է։ Ժորժ ջան, հակակոռուպցիոն կոմիտեն տարածել է այդ հակակոռուպցիոն կոմիտեի հակակոռուպցիոն կոմիտեից հիմա որ լրատվականը ավելի օպերատիվ է աշխատել, քան ձեր լրատվականը կամ մյուս լրատվականները, այդ հարցի երկրորդ կողմն է։ Ժողովուրդ ջան, հրապարակել է իրավապահ համակարգը, հրապարակել է ձայնագրություններ։ Հիմա եթե նկատի ունեք, որ վարչապետը ունի էքստրասենսոր կարողություններ եւ կարողացել է գուշակել, որ Վարդանիկը, ինչպես եւ Սերժա-Քոչարյանական կլանի յուրաքանչյուր ներկայացուցիչ, չի կարողանալու զսպել իրեն, չի կարողանալու զսպել գայթակղությանը եւ որոշելու է լափել համայնքային բյուջեից, լափել կաշառքը, հիմա ապա այս այդ դրանում կարող եք բոլորիս էլ մեղադրել, որովհետեւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր ադեկվատ քաղաքացի վստահ է, որ Սերժա-Քոչարյանական կլանի յուրաքանչյուր ներկայացուցչի, եթե տաս այ այսքան իշխանություն, նա այդ իշխանությունը կփորձի ծառայեցնել որպես իր լափամանը լցնելու միջոց, ինչը եւ արել է Վարդանիկը։ Պարոն Ալեքսանյան, դուք ոնց եք օրենքը, մարդու իրավունքները այս աստիճան խեղաթյուրում ու ոտնահարում առանց դատական ակտի, անձնական ձեր սեփական վերդիկտն եք կայացնում մարդու հետ կապված, զուտ այսպես ենթադրությունների հիման վրա, իսկ դուք չգիտեք, փորձաքննություն չի արվել, այդ ձայնագրությունները, որոնք sense խռխռալով լսվում էին, դրանք իրական են թե չէ, սարքած են թե չէ, կծմծած են սրբազանների նման, Որն էր կծմծած սրբազանների նման, ես Բագրատ Վազգեն Գալստանյանի ձայնագրությունը բացարձակ իրականություն էր, բացարձակ այնտեղ ոչ մի կտոր չկար, որը որ առանձնացված էր, սկզբից Գառնիկ Դանիելյանը ասում էր դա արհեստական բանականությամբ է սարքված, բանական, արհեստական բանականությամբ է ասում էին սարքված, հետո հասկացան, որ ապուշություն է իրանց ասածը, սկսեցին պնդել, որ կոնտեքստից է կտրված, հետո հրապարակեցին ամբողջական կոնտեքստը եւ պարզ դարձավ, որ ոչ թե որոշել էին, որ պետքա գյուլել մեկ-երկու իշխանականի, այլ պետքա գյուլել ցանկացած մեկին, ով համաձայն չի իրենց տարված քարոզչության հետ, հետո էլ խոսում էին այն մասին, որ պետքա նաև այդ գյուլելու պրոցեսը սկսել իրանց թիմակիցներից, որոնց որ նստացնելու են փողի վրա, բայց մի վայրկյան կավարտեմ, բոլորի հարցերին անխտիր պատասխանելու եմ։ Ինչևէ, էլ չեմ խոսում այն մասին, որ այնտեղ տոննայանոց ձայնագրություններ կային փողոցներում, աստղիկներ շաղ տալու, անմեղ, ոչ մի բանի հետ կապ չունեցող քաղաքացիների կյանքը վտանգելու հետ, ամբողջական այդ ձայնագրությունները հրապարակելու հնարավորություն ունեն դատապաշտպանները, բայց ենթադրում եմ չեն հրապարակում, որովհետև այնտեղ եթե ամբողջական հրապարակեն, իրենց համար էլ ավելի վտանգավոր բաներ կլինի։ Վերադառնալով ձեր հարցին, հարգելի գործընկերներ, այն որ Վարդանիկը ինքն իր բնույթով ակնհայտորեն հանցագործ, կրիմինալ, ինչ ասեմ, լափակեր եւ այլն, այսպես շարունակ, դա ինձ թվում է տեսանելի է։ Սա հասկանալու համար ուղղակի պետք է գնալ Գյումրի, կանգնել օրինակ Գյումրու միջին վիճակագրական շենքերի, փողոցների, բակերի եւ մնացածի առաջ, որոնք որ վերջապես սկսել են փոքրի շատ է տեսքի գալ 2018-ից հետո, երբ Գյումրիում վերջապես ասֆալտ ա եղել այդ փոսերի փոխ։ Ու հետո գնալ կանգնել Վարդանիկին պատկանող այն գերշքեղ հյուրանոցի առաջ ու փորձել ինքներդ ձեզ հարց տալ։ Արդյոք 200,000 կամ 300,000 դրամ աշխատավարձ ստացող մարդը, եթե կոռուպցիոներ չի, եթե համայնքի փողերը լափող չի, եթե սրիկա չի այդ ամեն ինչը անող, ո՞նց է կառուցել այդ գերշքեղ։ Ձեր իշխանության ներկայացուցիչները այդ ո՞նց են այդ ասաբնյակները կառուցում։ Հարգելի տիկին, Սևանի ափին այդ ո՞նց են հարգելի տիկին Ջեբեջյան, հարգելի տիկին Ջեբեջյան, դուք լրագրող եք, ես ազգային ժողովի պատգամավոր եմ, իշխող կուսակցության փոխնախագահն եմ եւ մամուլում հրապարակումներ են եղել, կարծեմ, եւ իմ հիպոթեկով գնված բնակարանի հետ կապված, եւ ձեր մի վայրկյան էլի, եւ ձեր հիպոթեկով գնված բնակարանի վերաբերյալ, ու իմ տպավորությունն այնպիսին է, որ իմ ու ձեր հիպոթեկով գնված բնակարանները համարժեք են, ու հենց այս ձեր, հենց այս երևույթից ելնելով արդեն իսկ այդ ձեր պնդումները բան են, իրանք սին են։ Բացարձակ սին չէին, դուք շատ լավ գիտեք ինչ ասաբնյակների Ժողովուրդ ջան, ես շատ լավ գիտեմ ու շատ լավ սրա մասին ասում եմ։ Գտեք, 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 որ Անիֆի համար իրանք չեն հարցնում, Անիֆի համար իրանք չեն հարցնում, իրանք այդքան ուղեղ չունեն, որ Անիֆի համար հարցնեն։ Անիֆի համար մենք ենք հարցրել։ Այդ նույն իրավապահ համակարգը, որ հիմա գնացել է Վարդանիկից է հարցնում, այ այդ նույն իրավապահ համակարգը գնացել Անիֆի համար է հարցրել, որ այն բանը, Աննա Գրիգորյանը բանը, մատի փաթաթան սարքած օրու մեջ Անիֆ են ասում, դե այդ նույն իրավապահ համակարգի արածն է։ Այն որ հիմա ասում եք անմեղության կանխավարկած, երբ որ խոսքը վերաբերվում է Վարդանիկին, օй, անմեղության կանխավարկածը, մարդու իրավունքները, դեսը, դենը, դեն, բայց Անիֆի ժամանակ այդ նույն բաները չեք ասում։ Իմ դեպքում այդ ամեն ինչ տարբեր է ձեզնից։ Գիտեք ինչի, որտեղ չէ, մի վայրկյան, ժողովուրդ ջան։ Իմ ու ձեր տարբերությունը, ձեր քաղաքական այն ուժերի, որոնց որ դուք սատարում եք, տարբերությունը հետևյալ։ Ոչ մի ուժի չեմ սատարում, Դե, դա Արթուր Վանեցյանը լավ է, լավ է Արթուր Վանեցյան։ Վանեցյանի հետ ինչ կապ ունեմ։ Դե լավ, հիմա եկեք։ Մեղա էր Սուրբ Գևորգ, մի հատ ասեք ինչ կապ ունեմ, ես էլ իմանամ։ Լավ, Ասենք հո օդում բանաները։ Եղավ, եղավ, Տիկին Ջեբեջյան։ Չախան ուրիշ անունները տալիս, բայց ոչ։ Դե պարոն Չախյանը գուցե, բայց ինչևէ, թողեք ասեմ այդ տարբերությունը որն է, հետո Փայլակ ջան։ Տարբերությունը այն է, ժողովուրդ ջան, որ իմ համար տարբերություն չկա առանձնապես։ Եթե ինչ որ մեկը փող ա լափել Անիֆում, ուրեմն ինքն է պետք է պատժվի։ Եթե ինչ որ մեկը փող ա, երբ որ բոլորը Դե տեսեք, ուղղակի Վարդան Ղուկասյանի դեպքում այնքան արագ է լինում, երբ Ոնց է արագ լինում, այս 8 տարի է դատերը գնում է։ 8 տարի է դատերը, բա այն մնացած գործերի հետ կապված որ դանդաղ է գնում, այդ խի չեք ասում։ Ո՞ւր էր գնում։ Դե բա այն ասենք նույն մարդը դատվում է մի 4-5 հատ գործով, այն երկու գործինը դանդաղ է գնում, մեկինը արագ է գնում։ Այդ սկսել եք բողոքել, որ գործերն արագ են գնում, ժողովուրդ ջան։ Ես որ բայց Մեր գործերը արագ չեն գնում, երբ որ մենք ենք դատի տալիս ձեր իշխանության աջակիցներին մեզ վիրավորելու, զրպարտելու համար, այդ գործերը քնած են։ Վայ, Տիկին Ջեբեջյան ջան, եկեք վիրավորելուց մի խոսեք, էլի։ Երեկ նայել եմ ձեր բանը, ռեպորտաժը հենց Գյումրիից։ Ֆանտաստիկ էր, այն որ այնտեղ ինչ որ չգիտեմ ինչ շայկա էր հավաքված, հա, ուղիղ եթեր էր, բան էր, տենց ասում եք, այ ինչ եք ասում Վահագն Ալեքսյանին։ Գյումրեցիներ են, ընտրողներ են։ Ես քաղաքացիներ են, 3 միլիոն վարչապետերից են։ Սիրելի գյումրեցիներ, ես վստահ եմ, որ դուք այդ կիսակրիմինալ բանդայի, այդ ոստիկաններին ամենավերջի սեռական բնույթի հայհոյանք տվող կին կոչվածների եւ մնացածի այդ բանը ներկայացման կարիքը չունեք եւ դուք շատ տարբեր եք ու Գյումրին մեր մշակութային մայրաքաղաքն է, իսկ այդ քֆուրջի, չգիտեմ ինչ զանգվածը, ժողովուրդ ջան, ձեզ չի ներկայացնում, հավատացած եղեք, ես դրանում վստահ եմ։ Երբ որ դուք հայրենակիցները, չէ, պարոն Ալեքսանյան։ Իհարկե մեր հայրենակիցներն են։ Բա այդպես տարանջատում, առանձնացնում Փաշինյանն էլ էր որոշ սիրում բաժանում արդեն քֆուրին նմանվող բառապաշար օգտագործում, պարոն Ալեքսանյան, ասենք Ո՞րն էր քֆուրի նմանվող բառապաշարը։ Ասենք չկրկնեմ, հենը ասեց գործընկերները, շինելը, դոնքելը։ Պարոն Ալեքսանյան, դե տեսեք, բայց դա էլ, չէ, մի վայրկյան էլի, դե որտեվ ձեր գործընկերներն են մեղավոր, ինչ ասեմ, շինելն ու դոմփելը հարգելի գործընկերներ։ Նշանակում է կառուցել եւ այն մյուսը չգիտեմ ինչ։ Ամեն դեպքում ինձ թվում է դուք էլ որպես կին ու որպես լրագրող շատ ուրախ կլինեիք, եթե այդ Գյումրում հավաքված այդ մի քանի 100-200 հոգանոց զանգվածը այդ սեռական բնույթի հայհոյանքների փոխարեն օգտագործել շինել եւ դոմփել բառապաշարը։ Ի դեպ, խստորեն, դե եթե դե սեռական բնույթը ավելի լավ էր, հա, այդ ուղիղ սեռական բնույթի հայհոյանքները։ Ի դեպ խստորեն դատապարտում եմ նաև, չէ, խստորեն դատապարտում եմ նաև, խստորեն դատապարտում եմ նաև ընդդիմադիր լրագրողներից մեկի հասցեին այդ նույն զանգվածի կողմից հնչեցված հայհոյանքները։